Ազգային ժողովի մեծ արգոնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, Երեկվանից մեկնարկեց մեր աշխատանքների նոր նստաշրջանն ու ես լավատես էի, սպասում էի, որ մեր ընդդիմադիր գործընկերները արսակուրտից վերադառնալու են նոր օրակարգով, նոր ասելիքով, այնինչ Երեկվան մեկնարկը եւ այսօրվա շարունակությունը բոլորովին հակառակի մասին էր։ Ինչպես երեկ իր խոսքում ազգային ժողովի նախագահը ասաց, ընդդիմադիրներն եկած չեկած սկսեցին պտտել իրենց հին ու այլևս չլսվող, այլևս ոչ արդիական սկավառակը։ Աջ կողմում նստած հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս կարծիքին ենք ոչ միայն մենք, իշխող խմբակցության ներկայացուցիչներս, այլև նաև հենց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր շատ սիրելի հայրենակիցները։ Ու ես հիմա այս ամբիոնից կասեմ բաներ, որոնք ինձ խնդրել են ձեզ փոխանցել Շիրակի մարզում բնակություն հաստատած մեծ թվով արցախցիներ, ու ես նրանց խոստացել եմ, որ իրենց ասելիկը լսելի եմ դարձնելու հենց այս ամբիոնից։ Մենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներս քաջ տիրապետում ենք Հայաստանի ներքաղաքական անցուդարձին եւ միևնույն ժամանակ շատ լավ հասկանում ենք, ով ինչ նպատակներ ունի մեզ հետ կապված։ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը մեր Հայաստան ոտք դրած առաջին իսկ րոպեից ցանկացել է մեր վիշտը, մեր հույզերը օգտագործելով դարձնել մեզ գործիք Հայաստանում իշխանապահություն իրականացնելու համար։ Բայց ինչպես տեսնում եք, դա նրանց մոտ չի ստացվել ու չի ստացվելու, քանզի չգնահատել այն, ինչ անում է մեզ համար հայաստանյան գործող կառավարությունը, առնվազն անմարդկային է։ Հայաստանի ազգային ժողովում մեր Լեռնային Ղարաբաղցիների պաշտպանի դերը ստանձնել են այն մարդիկ, այն դաշնակցականները, ում թեթև ձեռքով ստորագրվեց հենց այդ նույն Արցախի լուծարումը։ Մենք էլ հո տեղում ենք եղել, մեր աչքով ենք տեսել ինչ եւ ոնց է տեղի ունեցել այդ ամենը։ Հիմա էլ եկել եք լարված ու լուծարված եւ հայաթափված Արցախի ու արցախցու իրավունքներից եք խոսում։ Բավ է, մի փորձեք այլևս խաղալ մեր հույզերի հետ, ձեր քաղաքական կեղտոտ նպատակների համար։ Մի փորձեք մեզ ու մեր ապրումներն օգտագործելով բողոքի ալիք ձևավորել Հայաստանում եւս հեղաշրջում իրականացնելու նպատակով։ Դադարեք վերաբերվել մեզ որպես գործիքի, այլ օրակարգ ձևավորեք ձեզ համար։ Հարգելի ընդդիմադիրներ, ահա թե ինչ են պահանջում ձեզնից Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները։ Ես էլ եմ միանում այդ պահանջին եւ հորդորում եմ իսկապես այլ օրակարգ ձևավորել։ Հինն այլևս ցանձրալի է եւ վնասում է առաջին հերթին ձեզ եւ ձեր առանց այն էլ գոյություն չունեցող վարկանիշին։ Շնորհակալ եմ։